այո, տեխնոլոգիական նոր միջոցները կարան նպաստեն այդ զսպման իրավիճակի ստեղծմանը, եւ զսպման այդ իրավիճակը կարա գործի նույնիսկ եթե, ասենք, տարածաշրջանային մրցակիցների միջև գոյություն չկա լիակատար, ոնց որ մաթեմատիկական, ռազմատեխնիկական բալանս։ Եւ այն հանգամանքը, որ այդ զսպման միջոցների ներգրավման մեջ մենք ստանում ենք տեխնոլոգիական նոր էլեմենտ, Միացյալ Նահանգների տեխնիկական այդ աջակցության դեպքում, դա կարևոր է, բայց ես այստեղ նաև պիտի կրկին նշեմ, որ նույնիսկ ոչ լետալ, բայց ժամանակակից տեխնոլոգիական նոր, ասենք, խոսք համարվող դրոնների վաճառքը, դա նաև քաղաքական եւ ռազմավարական գործարք է, եւ այստեղ մենք Հայաստանի հետագա զսպման հնարավորությունների ուժեղացման առումով մենք տեսնում ենք երկու ոնց որ բաղադրիչ՝ զուտ տեխնոլոգիականը, այդ դրոնների, կարծում եմ, նաև որոշ այլ միջոցների, կապի, հետախուզության նոր միջոցների շուրջ նաև բանակցություններ տեղի կունենան Հայաստանի եւ Միացյալ Նահանգների կողմից, եւ նաև ռազմավարական եւ ռազմաքաղաքականը, հենց այն փաստը, որ Միացյալ Նահանգները տրամադրում են Հայաստանին այս միջոցները, շատ լավ հասկանալով, որ այդ միջոցները նաև որոշ չափով հենց այդ զսպման էլեմենտի դերը կարող խաղան Հայաստանի Հանրապետության համար։